Բարև ձեզ։ Մենք շարունակում ենք աշխատել Scratch միջավայրում եւ այսօր պատրաստելու ենք հետաքրքիր խաղ, որը հայտնի է Smash Hit անվանումով։ Խաղի հիմնական նպատակն է կոտրել այստեղ մեզ առաջ եկող ապակիները։ Եվ բաց թողումների դեպքում մենք կորցնում ենք գնդակներ, քանի որ գնդակների քանակը սահմանափակ է, երբ որ վերջանան մեր գնդակները, մենք խաղը կպարտվենք։ Եկեք սկսենք խաղի պատրաստումը։ Նախ եւ առաջ եկեք ստեղծենք մեր ապակին։ Ինչպես ենք ստանալու այդ ապակու թափանցիկ էֆեկտը։ Եկեք այստեղ ստեղծենք նոր սպրայթ եւ նոր սպրայթում նկարենք սովորական ուղղանկյուն։ Ուղղանկյունը կարող է այս պահին լինել ցանկացած գույնի, բայց այն չպետք է ունենա եզրագծեր, դրա համար այն զրոյացնում ենք։ Եվ ապակու գույնը անում ենք հետեւյալ կերպ։ Այս գույների ցանկից ընտրենք նախ եւ առաջ երրորդ տարբերակը, որտեղ մենք տալիս ենք երկու գույն։ Այդ երկու գույներից մեկ կլինի սև, օրինակ վերցնենք սև երանգ, իսկ մյուսը կլինի ոչ թե սպիտակ, այլ այս թափանցիկ տարբերակը, ոչ գույն տարբերակը։ Հիմա ընտրենք 4-րդ տարբերակ այս գույների հատվածից եւ այստեղ կարող ենք մի քիչ մեր սև երանգը փոփոխել, ավելի մոխրագույն դարձնել ու այսպես մենք ստանում ենք ապակի, որի այս վերևի եւ ներքևի հատվածները ոչ թե սպիտակ են, այլ թափանցիկ են։ Բայց քանի որ մենք պետք է նաև ստանանք կոտրված ապակի, հետեւաբար եկեք ավելացնենք նրա մեջ կոստյումներ ու ստանանք այդ կոտրված էֆեկտը։ Կրկնօրինակենք այն եւ ռետինի օգնությամբ փորձենք բարակ գծով տանել գծեր մեր այս պատկերի վրա։ Եվ այսպես ես օրինակ բաժանեցի նրան 6 մասի։ Հաջորդ քայլում կրկնօրինակում եմ արդեն այս կտրված ապակի կոստյումը եւ փորձում եմ առանձնացնել յուրաքանչյուր կտոր առանձին կոստյումի մեջ։ Այսպես ստանալով 6 կոստյում, քանի որ 6 կտոր էր մեզ մոտ։ Եվ հետո մենք արդեն կոդավորման օգնությամբ կստանանք այն էֆեկտը, որ նա սովորական կոստյումից դառնա կոտրված եւ նրա կտորները թափվեն ներքև, ինչպես կլինի, եթե կոտրենք սովորական ապակին։ Հիմա եկեք անցնենք արդեն նրա կոդավորման հատվածը եւ նախ փորձենք ստանալ այդ կոտրման էֆեկտը։ Ի սկզբանե տեղադրում ենք երբ դրոշակը սեղմված է բլոկը, տեղադրենք hide բլոկը, go to xy եւ նախ եւ առաջ դնենք նրա կոստյումը առաջին կոստյումը, որից հետո այստեղ տալիս ենք, որպեսզի նա 1 վայրկյան սպասի եւ փոխի երկրորդ կոստյումը։ Երկրորդ կոստյումը մեր մոտ այդ կոտրվածներն են, բայց միասին մի պահ պետք է այն երևան նոր կտորները թափվեն։ Այստեղ եկեք ստեղծենք մեկ փոփոխական ինդեքս, որպեսզի մենք կարողանանք կոստյումների վրայով հերթով գնալ եւ յուրաքանչյուրից ստեղծել կլոն, որպեսզի այդ կլոնները հետո հայտնվեն եւ թափվեն յուրաքանչյուր կլոնին մենք կարողանանք առանձին կառավարել ու ասել, որ թափվեն գետնին։ Հակառակ դեպքում չենք կարող։ Դրանից հետո այստեղ տեղադրում ենք repeat բլոկը եւ նրա ներսում նշում 6 քանակը։ Այստեղ հիմա պետք է հերթով մեր կոստյումները փոխվեն եւ յուրաքանչյուր կոստյումին համապատասխան ստեղծվի կլոն։ Դրա համար տեղադրում ենք switch costume բլոկը, այստեղ նշում index, ինդեքսի սկզբնական արժեքը պետք է լինի 3, քանի որ երրորդ կոստյումից է սկսվում կտորների կոստյումները։ Նրա ներքևում տեղադրում ենք change index-ը, որպեսզի անցնի հաջորդ կոստյումին եւ տալիս ենք create clone of myself, ինչպես նայենք տանք դադար, որպեսզի կարողանանք տեսնել այդ կոստյումները եւ այստեղ միայն դրոշակի ներքևում ոչ թե hide այլ show, սկզբից պետք է երևա մեր սպրայթը եւ ամենավերջում, երբ որ նա արդեն կոտրվում է, ստեղծվում են կտորների կոստյումները, պետք է նա անհետանա, տեղադրում ենք hide բլոկը։ Նրանից հետո նշենք, թե ինչ տեղի ունենա, երբ որ նա իր աշխատանքը սկսում է որպես կլոն։ Կլոնները պետք է հայտնվեն եւ արդեն մինչեւ ներքևի պատին կպնելը նրանք պետք է ընկնեն ներքև։ Հիմա եթե բայց այսքանը փորձարկենք, տեսնում ենք, որ մեր ապակին վերածվեց կտորների, ուղղակի դրանք դեռ կանգնած են։ Հիմա նշում ենք, այստեղ տեղադրում ենք repeat until բլոկը, տեղադրում ենք change y բլոկը, որպեսզի իջնի ներքև, գրենք օրինակ -10, repeat until-ի ներսում դնենք touching edge եւ ամենավերջում գետնին կպնելիս արդեն պետք է ջնջվի բլոկը։ Հիմա փորձարկենք, տեսնում ենք, որ երբ դրոշակը սեղմեցին, կտորները հայտնվեցին ու ընկան գետին։ Կարող ենք հետաքրքիր էֆեկտ տալու համար նաեւ այնպես անենք, որ նրանք մի փոքր պտտվեն ընկնելուն զուգահեռ, այստեղ տեղադրենք turn բլոկը եւ ներսում նշենք օրինակ 2 արժեքը։ Եթե հիմա սեղմենք դրոշակը, տեսնում ենք, որ ավելի գեղեցիկ ստացվեց մեր ապակու կոտրվելը։ Սա մենք ստացանք ապակու կոտրվելու էֆեկտը, բայց իրականում այս ապակի նախ եւ առաջ ամբողջական տարբերակով պետք է գա դեպի մեզ եւ երբ որ մենք արդեն մեր գնդակով խփենք նրան, նոր կոտրվի։ Դրա համար եկեք կրկնօրինակենք այս կոստյումը։
Այս առաջի սպրայտում կատարենք կոդի փոփոխություններ, պետք է այստեղ լինի հետևյալը։ Երբ դրոշակը սեղմված է, նա բնականաբար պետք է երևա, տանք նրան սկզբնական կոորդինատներ, որից հետո կրկին նրա կոստյումը պետք է լինի առաջին կոստյումը, բայց նրա չափերը ի սկզբանե պետք է լինեն փոքր, հետո արդեն շարժմանը զուգահեռ դրանք մեծանան։ Դրա համար տեղադրում ենք set size բլոկը եւ նշում 30%, որից հետո քիչ-քիչ մենք ավելացնենք։ Դրանից հետո տեղադրենք forever բլոկը, տանք, որ ստեղծի նա կլոն, սպասի 3 վայրկյան եւ այնուհետեւ ընտրի այլ պատահական x կոորդինատ, որպեսզի ստեղծի եւս մեկ կլոն ու այդպես անդադար։ Տեղադրենք set x բլոկը եւ նրա ներսում նշենք pick random, օրինակ -150-ից 150։ Հիմա արդեն նշենք, թե ինչ տեղի ունենա, երբ որ նա սկսում է իր աշխատանքը որպես կլոն։ Այստեղ դրոշակը սեղմելիս ոչ թե show բլոկն է պետք, այլ hide, եւ երբ որ սկսում է իր աշխատանքը որպես կլոն, նա հայտնվի, եւ մինչեւ պատին կպնելը նա իր y կոորդինատը փոխի օրինակ 0.5 քայլով, իջնի դեպի ներքև, դրա համար տեղադրում ենք -0.5 եւ նրա չափը շատ դանդաղ պետք է մեծանա, դրա համար այստեղ դնենք 2 արժեքը օրինակ։ Այժմ եկեք ավելացնենք նաև մեր գնդակը, քանի որ նա գնդակին կպնելու ժամանակ պետք է կոտրվի, հետևաբար այստեղ ներբեռնենք նաև այդ սպրայտը։ Ահա է մեր գնդակը եւ այստեղ տեղադրենք if բլոկը ու ստուգենք, եթե այն կպնում է մեր գնդակին, այդ ժամանակ պետք է ուղարկվի հաղորդագրություն breaking եւ կոտրվելու հատվածը մենք կանենք արդեն sprite 2-ի մեջ, քանի որ այստեղ մենք ստեղծել ենք կլոններ ամբողջական ապակիի համար, իսկ որպեսզի կլոններ ստեղծենք նաեւ կոտրվածի համար, ցանկալի է երկրորդ sprite-ը։ Եվ այստեղ պետք է մենք ֆիքսենք մեր ամբողջական ապակիի կոորդինատները, որպեսզի մեր երկրորդ sprite-ի այդ կոտրված կտորները լինեն այդ կոորդինատում։ Դրա համար ստեղծում ենք երկու փոփոխական այս կլոնների համար, անվանենք clone x եւ clone y։ Նրանց ներսում համապատասխանաբար տեղադրում ենք x position եւ y position բլոկերը, որից հետո տալիս ենք ուղարկել հաղորդագրություն, օրինակ գրենք հաղորդագրության անվանումը breaking, հաղորդագրությունը ուղարկելուց հետո մեր այս sprite-ը ամբողջական ապակին պետք է չերևա արդեն, եւս երկու փոփոխական ստեղծենք, որպեսզի կարողանանք այս կոորդինատները փոխանցել մեր sprite 2-ին։ Անվանենք դրանք new clone x եւ new clone y եւ նրանց ներսում տեղադրենք արդեն մեր clone x եւ clone y փոփոխականները։ Այստեղ իհարկե ավելի գեղեցիկ էֆեկտ ստանալու համար դուք կարող եք փոփոխել թե շարժման արագությունը, թե չափի մեծացման արագությունը, որից հետո արդեն կարող ենք անցնել առաջ, շարունակենք մեր sprite 2-ի կոդավորումը։ Այստեղ նա պետք է կոտրվի այն ժամանակ, երբ որ ստանում է breaking հաղորդագրությունը։ Դրա համար նշում ենք, որ դրոշակը սեղմելիս այն չերևա, իսկ երբ որ ստանում է breaking հաղորդագրությունը, այդ ժամանակ տեղի ունենան հետևյալ գործողությունները։ Բայց այստեղ go to xy բլոկի մեջ տեղադրենք մեր փոփոխականները, որպեսզի ճիշտ կոորդինատներում նրանք հայտնվեն։ Այստեղ վայրկյանը 1 վայրկյան պետք չէ, փոխենք 0.1 վայրկյան, իսկ կոդավորման մնացած հատվածը մնում է նույնը։ Հիմա արդեն անցնենք մեր գնդակի կոդավորմանը, քանի որ մեր ապակին կոտրվելու է այն ժամանակ, երբ որ այն գնդակով հարվածենք։ Դրա համար այստեղ գնդակի կոդավորման մեջ նշում ենք, որ երբ դրոշակը սեղմված է, անդադար նա ստուգի։ Եթե սեղմված է մկնիկի կոճակը, այդ ժամանակ նա պետք է ստեղծի գնդակի կլոն։ Բայց այստեղ պետք է նաև նշենք, որ գնդակի ուղղությունը լինի մեր մկնիկի ուղղությամբ։ Դրա համար տեղադրում ենք point towards բլոկը։ Այնուհետև նշում ենք, որ սպասի, քանի դեռ մկնիկը սեղմված չէ, քանի որ հակառակ դեպքում նա շատ կլոններ կստեղծի, եւ նոր արդեն create clone of myself բլոկը։ Հիմա կոդավորենք այն հատվածը, թե ինչ լինի, երբ նա սկսում է իր աշխատանքը որպես կլոն։ Այստեղ տեղադրում ենք repeat until բլոկը ու նշում, որ մինչ պատին կպնելը կամ մինչ մեր sprite 1-ին ապակուն կպնելը, նա պետք է շարժվի 10 քայլ եւ վերջում ջնջվի կլոնը։ Եթե հիմա փորձարկենք, սեղմենք դրոշակը եւ սեղմենք մեր ապակու ուղղությամբ, տեսնում ենք, որ մեր գնդակը հարվածում է ապակուն եւ այն կոտրվում է։ Այստեղ մեզ անհրաժեշտ է հաջորդ քայլում, որպեսզի գնդակների քանակը ֆիքսենք, բայց մինչ դա եկեք այստեղ ավելացնենք նաև ետնանկար, որպեսզի ավելի գեղեցիկ դիտվի մեր խաղը։ Սա հենց օրիգինալ խաղի ետնանկարներից է։ Իհարկե խաղում մի փոքր հակառակ էֆեկտն է խաղի մեջ, ոչ թե օբյեկտներն են գալիս դեպի մեզ, այլ ետնանկարն է անդադ շարժվում եւ մենք ենք շարժվում դեպի օբյեկտները, այլ ոչ թե նրանք դեպի մեզ։ Բայց մենք պատրաստում ենք այս խաղի scratch-ով տարբերակը, այդ պատճառով մի փոքր պարզեցված է այն։ Հիմա անցնենք առաջ եւ ետնանկարում փորձենք կատարել գնդակի քանակի հաշվարկը։
Ստեղծենք նոր փոփոխական, որը կանվանենք boss եւ նրա մեջ կֆիքսենք նախնական գնդակների քանակը, օրինակ 10։ Դրանից հետո վերադառնանք գնդակի կոդավորման մեջ եւ այստեղ կատարենք փոփոխություն։ Քանի դեռ նա չի կպել պատին, այստեղ հանենք or բլոկը, առանձնացնենք touching sprite 1 բլոկը եւ repeat until-ի մեջ տեղադրենք if բլոկը ու ստուգենք առանձին, որ եթե կպնում է sprite 1-ին, այդ ժամանակ մենք եւս մեկ գնդակ որպես միավոր ստանում ենք, որպեսզի մեր գնդակները բավարարեն ապակիները կոտրելու համար։ Դրանից հետո նոր տեղադրում ենք delete this clone բլոկը։ Եվ եթե կպնում ենք պատին, այսինքն մենք չենք կպնում ապակուն, այդ ժամանակ ընդհակառակը մենք կորցնում ենք մենք գնդակ, ստացվում է։ Հետևաբար տեղադրենք կրկին change բլոկը եւ նրա ներսում արդեն նշենք -1 արժեքը։ Բայց այստեղ եկեք delete this clone-ներից առաջ տեղադրենք սպասել բլոկը 0.01 վայրկյան, որպեսզի կոդը հասցնի այդ ժամանակ աշխատել։ Հիմա վերադառնանք ետնանկարի մեջ եւ այստեղ ստուգենք մեր գնդակների քանակը։ Տեղադրենք forever բլոկը եւ if-ի օգնությամբ ստուգենք, որ եթե գնդակների քանակը արդեն փոքր է 0-ից, այդ ժամանակ նա պետք է ուղարկի game over հաղորդագրությունը։ Քանի որ մեր գնդակները վերջացել են եւ մենք չենք կարողանա շարունակել խաղալ, բայց այստեղ մենք պետք է հաշվենք նաեւ ժամանակը եւ ավելի շուտ հեռավորությունը, որքան ենք խաղում, ստեղծենք եւս մեկ փոփոխական եւ այն անվանենք distance, սկզբից նրա մեջ կպահպանենք 0 արժեքը եւ այս forever բլոկի մեջ տեղադրենք change distance by 1, որպեսզի քանի դեռ մենք խաղի մեջ ենք, մեր այս distance փոփոխականի արժեքը անդադար ավելանա։ Հիմա ստեղծենք եւս մեկ նոր sprite, որտեղ կգրենք game over-ի տեքստը, կարող ենք այն ներկել սպիտակ գույնով, որպեսզի ավելի տեսանելի լինի, եւ ինչպես միշտ նշում ենք, որ երբ դրոշակը սեղմված է, այն չերևա, իսկ երբ որ ստանում ենք game over հաղորդագրությունը, այդ ժամանակ երևա եւ ամբողջ խաղը դադարի։ Այժմ կարող ենք փորձարկել, տեսնում ենք, որ աշխատում է, եւ այստեղ երբ որ ես հարվածում եմ, ես ստանում եմ եւս մեկ գնդակ, եթե օրինակ բաց թողնեմ, ապա ես կկորցնեմ գնդակ, բայց եկեք այստեղ մեր distance-ի արժեքը մի փոքր փոփոխենք, քանի որ այն շատ արագ է մեծանում, նաեւ ավելացնենք wait բլոկը, որպեսզի մի փոքր դանդաղ աճի մեր distance փոփոխականի արժեքը։ Եվ եթե հիմա կրկին փորձարկենք, տեսնում ենք, որ ամեն ինչ աշխատում է։ Եթե ես օրինակ հիմա չհարվածեմ իմ ապակուն եւ բաց թողնեմ իմ բոլոր գնդակները սխալ ուղղությամբ, տեսնում ենք, որ այն գրեց game over։ Եվ այսքանն էր այսօրվա տեսադասի համար, շնորհակալություն։